Երևանի ժամանակով զրուցաշարն է Ֆակտոր TV եթերում, բարև ձեզ մեր զրուցակիցը, այսօր ճարտարապետ և պրոֆեսոր Կարեն Բալյանն է, ողջույն պարոն Բալյան։ Արդեն պատրաստ է Երևանի գլխավոր հատակագիծը, 8 ամիս է պահանջվել այն մշակելու համար, հատակագծի գործունեության ժամկետը սակայն լրացել էր 2020-ին, հաստորեն 4 տարի դրա մշակումը ձգձգվեց և 8 ամսում այդ գործը գլուխ բերվեց։ Ինչ կարծիք եք այս մասին նախ։ Պիտի ասեմ, որ տեսնում եք ինչ աղմկոտ քաղաք ամեր քաղաք, դրա մասին էլ պետք մտածել, շատ աղմկոտ եմ, սրան միջերս հանրային տրանսպորտի աղմուկն է։ Ես չգիտեմ ինչ ժամկետում է արվել, չգիտեմ դա ով է արել և չգիտեմ թե դա ինչ է արվել։ Եվ ես կարծում եմ, որ չգիտեմ, որտեվ չի հանրայնացվել։ Եվ կարծում եմ, դա չի հանրայնացվել, որտեվ մարդ նրանք, ովքեր այդ ղեկավարում են, տիրապետում են, իրականացնում են այդ պրոցեսը, դա տարբեր մարդիկ են, քաղաքապետից սկսած մինչև կատարողը, նրանց բնավ չեն ձգտում մեր կարծիքը իմանալ, այսպես ասենք, որպեսզի կորեկտ լինի, չեն ձգտում մեր իմանալ, թե մասնագետները ինչ են մտածում։ Ես կարող եմ այստեղ մի բան ասել, որ նորից եմ կրկնում, ես չգիտեմ, թե դա ինչ փաստաթուղթ է և ինչ բովանդակության։ Բայց այն, որ մինչ այդ աշխատանքը սկսելը պետք էր տալ հստակ մասնագիտական գնահատական այն բոլոր սխալներին, որոնք և առաջիկայում են եղել, բայց մանավանդ որոնց շղթան ուղղակի անընդհատ էր վերջին 40 տարի ընթացքում, այսինքն 2000 թվականից սկսած մենք թույլ ենք տվել բազմաթիվ քաղաքաշինական սխալներ և դրա գնահատականը մինչ օրս չի տրվում, որը ինձ զարմացնում է, որտեղ ամեն դեպքում այս իշխանությունները, որոնք որ տվեցին քաղաքական գնահատական մեր անցած ժամանակաշրջանին, չգիտես ինչի չտվեցին այդ գնահատականը այն գալ դեպքում քաղաքաշինության խնդիրներին և Երևանի գլխավոր հատակագծի զարգացման։ Այսինքն պետք է նախորդ սխալներից դասեր քաղվեր և կոնկրետ գնահատական տրվեր, որպեսզի չկրկնվեր, հիմա այդ վտանգը կա, որ կարող են նույն սխալները կրկնվել։ Մենք որևէ բեկում չունենք, մենք շարունակում ենք այն, ինչ որ կարող ենք թվարկել քաղաքի տարածումը, կենտրոնացումը կենտրոնում, կներեք կրկնողության համար, բայց այսպես ասած կենտրոնը կառուցապատել բնակելի շենքերով, միշտ հակառակը պետք է լինի հանրային տարածքների սեղմում, ոչնչացում, պատմական հուշարձանների ոչ պահպանում, ոչնչացում, էկոլոգիայի խնդիրներ խոշորագույն, Երևանը միշտ եղել էկոլոգիայի առումով բարդ քաղաք, առավել ևս հիմա, տրանսպորտային առաջին հայացքից թվացող չլուծվող խնդիրներ և այլն։ Նույն մարտահրավերների առջև ենք կանգնած այսօր։ Նույն, այո։ Միայն ես տեսնում եմ դրանց ուղղակի որևէ մեկի լուծման, այսպես ասած, միտումը, տենդենսը չեմ տեսնում։ Մեծ թվով շինթունտվություններ են տրվել այս ընթացքում, ես կարող եմ բերել, հա, թվական տվյալները։ Երևանում օրինակ 6 տարում 20,000 շինթունտվություն է տրվել, 2023-ին հատկացվել է 4,448 շինթունտվություն, 2018-ի 1,480-ի փոխարեն։ Նախ ձեր գնահատականը այս շինթունտվությունների հսկայական ծավալին։ Խնդիրը նա է, որ հենց դրա մասին խոսեցինք քիչ առաջ, որ պիտի գնահատական տրվեր։ Երևանը 21-րդ դարում կառուցապատվել է գրեթե 100%-ով բնակելի շենքերով։ Երևանի քաղաքը
չեր կարող, Երևանի կենտրոնը, մայրաքաղաքի կենտրոնը առաջին հերթին դա հանրային տարածքների եւ հասարակական շենքերի ճարտարապետություն պետք է լինի։ Եվ այդպեսին կար Երևան, այդպես էր մտածված։ Հիմա ես չկրկնեմ բոլոր այն этаպները, որոնց միջով անցավ այդ սկսած 20-ական թվականներից մինչև 88 դիվը, երբ որ այսպես ասած կարմիր գիծը, որ ես անցեմ կացնում սպիտակի երկրաշարժից հետո, որ հլուզվեց մեր քաղաքաշինական և ճարտարապետական գործունեության զգալի մասը ևս։ Ոնց որ մնաց այդ սպիտակի հանդված շենքերի պլատակների տակ և դա։ Քաղաքի կենտրոնում, օրինակ ձեզ ասեմ, 80-ական, 70-ական թվականների կոնցեպտը, տեսլականը, երբ որ պիտի կառուցապատվեր գլխավոր պողոտան, պիտի կառուցապատվեր հյուսային պողոտան, այդտեղ պետք է կառուցվեին հասարակական շատ կարևոր և հետաքրքիր ճարտարապետություն ունեցող շինություններ, դա կարող եմ թվարկել, դա թատրոններ, դա մանկական կինոթատրոններ, դա բարեկամության տուններ, դա թանգարաններ, Քյուրքչյանի նախագծեր, դա հյուրանոցներ, Ջուլակյանի նախորդների մասին ասեմ, թատրոնը Ջիմ Թորոսյանի եւ Գևիկ Արամյանի եւ Կնտեղցյանի այդ կինոթատրոնը, այս կառույցները պետք է ձևավորեին քաղաքի կենտրոնը եւ այս կառույցները չիրականացվեցին, դրանց փոխարեն կառուցվեցին բնակելի շենքեր։ Այդպես ժամանակակից քաղաքը զարգանալ չի կարող։ Եվ հենց այս գնահատականների մասին է, որ պետք է գնահատականներն որ պետք է տրվեր։ Հիմա այնինչ որ դուք ասեցիք, փաստացիորեն դուք բերեցիք փաստեր, որ այս տենդենսը, այս միտումը շարունակվում է։ Ուրեմն մենք կգնանք նույն ինչի մասին քիչ առաջ խոսեցինք, նույն ճանապարհով, ինչով որ գնացել ենք, ունենանք ավելորդ խտություն, չենք ունենա քաղաքի կերպար, հզոր մայրաքաղաքի կերպար, որը պետք է լինի, որը կազմավորվում է հասարակական կառույցներով և հասարակական շենքերով, բնակելի հատվածը կենտրոնի, սա ֆոնային է։ Այո, իհարկե կա եւ պետք է լինի, մենք հիմա նայում ենք, այստեղ մեծ մասը շենքերի բնակելի են, բայց նրանք ֆոնային են, որոնց մեջ առանձնանում են այդ բյուրեղները, հատուկ նախագծած մայրաքաղաքային, նորից կրկնում եմ, նշանակություն եւ կերպար ունեցող կառույցները եւ տարածությունները, որոնք միավորում են ամբողջ քաղաքը, այսինքն հասարակական տարածքները։ Մենք դրանից դա հասարակական տարածքները կառուցապատում ենք, այսինքն ոչնչացնում ենք, այդ թվում նաև կանաչն է, որ հիմա նայում եք հին նկարները, 50 տարի առաջվա նկարները, Երևանը կանաչ քաղաք էր, այն ժամանակ մենք չէինք համարում, որ Երևանը կանաչ քաղաք է, մենք գտնում ենք, որ Երևանում քիչ է կանաչը, երբ որ հիմա համեմատում ես այն ինչ որ կա այսօր եւ նույն հատվածները 50, 40, 30 տարի առաջ նկարված, սա ուղղակի կանա այգի է համեմատած այսօրվա հետ։ Եվ եթե նախկինում Երևանում չկային երկնաքերեր, ապա հիմա, օրինակ, Հայփոստի վարչական մասնաշենքի տեղում նախատեսվում է համաշխարային առևտրի կենտրոն կառուցել երկնաքերի տեսքով։ Նաեւ Օրբելի Բաղրամյան խաչմերուկում 35,000 քառակուսի մետր տարածքում 2026 թվականի վերջին արդեն վեր կխոյանա 35 հարկանի 5 շենք։ Այ ինչպես եք վերաբերվում այս հանգամանքին։ Շատ լավ։ Ինչի կտանիս։ Շատ լավ։ Քաղաքի այն հատվածի, չէ՞ որ մենք ամֆիթատրոնի ձևով ա քաղաքը։ Այո։ Ուրեմն վերև բարձրացող այդ շենքերից բոլորի պատկերը դեպի դաշտը եւ դեպի մարսիսը պիտի փակվի տրանսով։ Այս շենքերը նույնիսկ իրենց բնակել գիչների համար, ինձ ասեմ, որ
Շահեկյան չեն։ Շահեկյան չեն այն առումով, որ սրանց պիտի վաճառվի որպես շինություններ, որոնց արչև փրված է Երևանը եւ հերանեկարում Արարատը, հա՞։ Մյուս կողմից էլ Արագածը, բայց դուք հասկանում եք, որ բնակարանների մեծ մասը չի տեսնելու դա։ Հազա մի քանիսից միայն այդ Երևա, իսկ մնացածը չեն տեսնելու, բայց մնացած բոլորին դա էլ արդեն այսպես ռեալ ռեալտերական այսպես մի քայլ է, որը մենք տեսնում ենք։ Ես զարմանքով նայում եմ, որ կառուցում է մի շենք, որը վերևում է այս մեր բարձունքի վրա, որը եւս շատ ցավալի է, որ այդպես կառուցապատվում է վերտիկալ շինություններով, ոչ թե հարազատ։ Ինչի մասին է խոսքը, մի քիչ կմանաս։ Այս բլուրն է, որ Երևանը ամբողջը շրջապատում է։ Սրանք բոլորը հիմա առաջ որ կանաչ է, հիմա բոլորը շրջապատում են։ Եվ ես տեսնում եմ, որ շենքերը կառուցվեցին, մեյան ժամանակ հետո դրանց առաջ ուրիշ շենքը կառուցվում։ Այսինքն նրանք ովքեր եկան, բնակեցրեցին եւ տեսնում են, ստանում են ինչի մասին ասեցի։ Երևանի պատկերը, հրաշալի Արարատի, ուրեմն այդ հերանեկարը, բայց նրանց առաջ շենք է կառուցվում։ Ես հասկանում եմ, այդ մարդիկ սկսում են բողոքել, բայց ում բողոքել։ Եվ այսուհետո նրանք տեսնում են ընդամենը իրենց առաջ կանգնած այդ մի կառույցը, այսպիսի բնակիչներին հանդիպել եմ։ Բարոյան, ես խաբված եմ։ Այո։ Մնում։ Երևանի դիմագից հասկացություն գոյություն ունի, թե դա մենք կորցրեցինք։ Մենք շանս ունենք ստապվել, ասել ստոպ։ Առաջին հերթին մենք շանս ունենք վերագնահատել, իրի եմ ասում, տալ գնահատական արվածին, ընդ որում ամբողջ հարյուրամյակի եւ մի քիչ ավել այդ կտրվածքով մեզ համար արժեքավորը Երևանում հասկանալի է, որ բոլոր հատվածները մի նշանակություն չունեն։ Նրանք ունեն նշանակություն այն իմաստով, որ պետք է ապահովեն մարդկանց կենսական պահանջները, այսինքն լինեն հարմար, լինեն օդը մաքուր, կանաչապատ եւ այլն, են ինչ որ հավասարաչափ չկա ամենտեղ եւ պիտի լինի ամենտեղ հավասարաչափ, բայց քաղաքը, մայրաքաղաքը այնուամենայնիվ դա իր կենտրոնն է եւ իր գլխավոր կառույցները եւ իր ազատ հանրային տարածքները։ Այդպիսին էր Երևանը նախագծում։ Մի քիչ առաջ մենք դրա մասին խոսեցինք, այս բոլորը հակառակ ուղությամբ է արվում։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք, որ մենք ունենանք ինչ-որ մի կերպարի քաղաք, ոչ թե այն, ինչ որ մենք որոշել ենք, որ այսօր մենք ավելի լավ Երևան ենք կառուցում, մենք այսօր եկել ենք ու կառուցում ենք հին Երևան, մենք նորից կառուցում ենք հին Երևան, հասկանում եք, մենք ունենք հազարամյակների պատմություն, մեր այս քաղաքը ունի առնվազն տեսանելի մոտավորապես 1500 տարվա պատմություն, միջնադարից մենք գիտենք Երևանը, մենք այսօրվա Երևանի տարածքը մեծացրել 50 տարի առաջ, ընդլայնել ենք եւ մենք հրճակել ենք, որ մենք 2800 քանի տարվա ուրեմն քաղաք ենք, եւ մենք այսօր մեր բնակչությանը ասում ենք, տեսեք, մենք կառուցում ենք հին Երևան։ Այսինքն հինը սա բացարձակ նոնսենս է, հա, հինը կառուցում ենք, որը բերում է ծիծաղի, հեգնանքի մեր նրան, ովքեր դրսից են մեզ նայում։ Այս ինչ հին քաղաք է, որը այսօր արագ-արագ կառուցում է իր հնությունը, այսինքն փոխանակ պահպանել այն ինչ որ կա։ Այո, մենք նորից գեղեցիկ փայլում, սա այն գլամուրային մոտեցումն է, որը կարելի է թույլ տալ սեփական տան մեջ, բայց չի կարելի թույլ տալ մայրաքաղաքի մասշտաբով։ Ինպես որ պետք է մտածել, այո, Երևանի իրոք, Երևանի կերպարը ո՞րն է, Երևանը ինչ է իրենից ներկայացնում, ո՞րն է Երևանը,
Երևանը նա է, որ մենք ոչնչացնենք կոնդը ու ասենք, որ դրա փոխարեն մենք կառուցեցինք մի հատ լավ համաշխարային առևտրի կենտրոն, կներեք, ես լավ չեմ պատկերացնում համաշխարային առևտրի կենտրոնը, ինչ է նշանակում մի տեղ, որտեղ ես կամ փոքրիկ առևտուր է տեղի ունենում։ Այնուամենայնիվ, դա էլ իմ գործը չի, բայց քաղաքաշինությունը այնուամենայնիվ այնպիսի խնդիր է, որ երկար տարիների, ոնց որ ասած, ճանապարհ է անցել, որ կոնդի մասին ասեցի, տեսեք 60-ական թվականը Ալեքսանդր Թամանյանն էր ուզում կոնդը քանդել։ Թամանյանը ընդհանրապես Երևանը իրեն համար դա խորտ էր Երևանը։ Նա բացարձակ Երևանին գնահատական չէր տալիս։ Նա ասում էր, որ սա մի այսպես գեղեցկուհի է, որը այսօր կորցրել է իր ամեն հմայքը, իր արտաքինը, որը վատ հագուստների մեջ է, մենք պիտի այդ գեղեցկությունը բաց անենք այդ քաղաքի։ Երբ որ նա ասում էր գեղեցկություն, նա նկատի ուներ այս հիասքանչ ռելիեֆը Երևանի և բացված դեպի Արարատը համայնապատկերը։ Ստալինյան շրջանում որոշեցին, որ ոչ մի Արարատ, ոչ մի ազգային գաղափար, այդ բոլորը Թամանյանին մեղադրեցին նացիոնալիզմի մեջ և փակեցին բոլոր հերանկարները, փորձեցին փակել դեպի Արարատ։ 60-ական թվականները հակառակ այդ ծնհալը, որ այնուամենայնիվ փոքրիկ ազատություն, փոքրիկ ոնց որ օդ բերեց մեր կյանքի մեջ, վերականգնեցին, բայց կոնդը այնուամենայնիվ որոշեցին, որ սա լավ տեղ չի, սա պետք է լավ շենքեր կառուցել։ Որոշեցին 16-9 հարկանի շենք կառուցել, 4-ը կառուցված է, ինչ անց լավ նախագծով է, լավ կառույցներ են, այսպես շատ հետաքրքիր մոդեռնիստական շինություններ են, զուսպ։ Այդ 4-ը կառուցեցին, կոնդը դիմադրեց, թույլ տվեց, չի, չթողեց, որ ներս գան, կողքից կառուցեցին։ Մի 10 տարի հետո կառուցեցին Դվին հյուրանոցը, կտրեցին մի մեծ պատար կոնդից, միևնույն է, կոնդը դիմադրեց, մինչև այսօր դիմադրում է, հասկանում եք, դա շատ հետաքրքիր երևույթ է, այդ միջավայրը դիմադրում է, այդ միջավայրը կարելի է ձևափոխել այնպես, որ ինքը մնա իր կենդանի վիճակում, և այդ նախագծերը արդեն կան, և այդ ֆոնի վրա շատ հետաքրքիր է, օրինակ այս համասարանը ճարտարապետության մի համատեղ ֆրանսիացիների հետ, ֆրանսիա-ռուսաստանի, այսպես ասած, մասնագետների հետ արեց մի ուսումնասիրություն, ճիշտ է ուսանողական, բայց շատ խորը, շատ բարձր որակի, և թվում էր, թե ճարտարապետական համասարանը, դա այսպես միավորը, որին չեն կարող ուշադրություն չդարձնել, դրա հենց ավարտին միաժամանակ տեղի ունեցավ այդ ձեր ասած համաշխարհային և կենտրոնի, չնայեք մի չեք զարմանքով եմ խոսում, որտեղ համաշխարհային առևտրի կենտրոն, որ լսում եմ, վախենում եմ, դա ուղղակի լինի մի բարձրահարկ կառույց, որը վարձով տրվի և եկամուտ բերի։ Եվ դա ինչպես է լինում, որ այն ինչ որ արվում է, արդեն նույնիսկ արվում է, դա նշանակություն դրան չի տրվում, այն ուսումնասիրությունները, այն հետազոտությունները, որոնք որ կարող են կյանքի բերել ավելի հետաքրքիր ուղություններ, խնդիրներ, չէ որ աշխարհում, ես ձեզ վստահ եմ ասում, դուք չեք կարող գտնել մի զբոսաշրջիկ, որը գա հյուսիսային պողոտան տեսնելու համար, չեք գտնել։ Բայց հին Երևանը տեսնելու գալիս են։ Գալիս են հին Երևանը տեսնելու, ուրեմն ինչ ասնի, չէ, հին Երևանը նկատի ունեք են իսկական հինը։ Իսկականը։ Իհարկե, այդ կոնդը եթե կենդանանա, այն ինչ է տեղում, դա այսպես մի հատ կներեք շատ բան խոսք են հորինել, ջենտրիֆիկացիա, երբ որ վերափոխվում է իմաստը, տարածությունը, տեսեք ինչ տեղի ունեցավ այս Սարյան փողոցի հետ։ Այո, Սարյան փողոցը մի 10 տարի առաջ ծայրամաս էր, դրանից առաջ էլ հիմա դարձել է քաղաքի կենտրոնական հանգույցներից մեկը,
դա որևէ ինչ-որ լուծում չունեցավ քաղաքաշինական։ Սա մարդիկ իրենք սկսեցին ներսից ենթարկել gentrification, այսինքն ստեղծեցին այն միջավայրը, որը սկսեց ձգել մեկը մյուսին հետևից, մեկը ընդ որում մի շենք հին վերակառուցվեց, չքանդվեց։ Այնտեղ դա Վարազդատ Հարությունյանի առանձնատունն էր, եւ նրա թորը, որը բիզնեսմեն էր, ուներ երկու լուծում, մեկը պետք է վաճառեր, դա ու քանդվեր, կկառուցվեր, այն ինչ որ արեցին Ռաֆայել Իսրայելյանի ժառանգները, եւ դրա փոխարեն կառուցվեց մի օտար, ամեն ինչը, այսպես ասած, փչացնող ու անմասշտաբ մի հյուրանոցը կառուցվեց դրա տեղում, իսկ այս մարդը որոշեց, որ ի հիշատակ իր պապիկին, նա ուղղակի կվերակառուցի ամբողջովին շենքը, պահպանվեց բակը, պահպանվեց դրա այդ բակերը, շատ կարևոր են Երևանի համար, կանաչ է եւ միջավայր է, եւ այնտեղ այդ ռեստորանն արդեն երկրորդն է նույն տեղում գործում։ Սա կոչվում է gentrification, այսինքն փոխվում է իմաստը, բայց չի վերանում քաղաքի միջև, չի վերանում քաղաքը։ Կանաչապատման մասով, պարոն Բալյան, հատակագծով Երևանի գլխավոր այս նոր նախատեսված է կանաչապատման, ծրագրեր են բազմաթիվ նախատեսված, որքանով է կարևոր նաև բուսաբանական ինստիտուտի եզրակացություն այդ ծրագրերի հետ կապված, որը մենք կարծես թե նախկինում չենք տեսել։ Երևանը շոկ քաղաք է։ Երևանը միշտ եղել է փոշու մակարդակը շատ բարձր է, դա բոլորը գիտեն, բոլորս զգում ենք դա։ Որտեղ հնարավոր է պետք է ծարտենք դրին, որտեղ հնարավոր է Երևանը։ Բայց հակառակն է հակառակը։ Այս ամբողջ հիշում եք, դուք չեք կարող հիշել, այս ամբողջ լանջերը կանաչապատ էին, որտեղ դրանից առաջ Երևանում երեկոյան, երբ որ ջերմաստիճանը սկսում է փոխվել, քամիներ են բարձրանում, այդ ավետյանս այդպես է եղել, հիմա էլ այդպես է, և այդտեղից մի այնպիսի փոշի է բարձրացել, որ ուղղակի մարդիկ չեն կարողացել դուրս գան, ու հետո որոշվեց, որ այս ամբողջը պիտի կանաչապատ, ու տնկվեց այդ ծառը։ Հետո, երբ որ մենք չունեինք տաքություն, էլեկտրականություն, չունեինք գազ, մենք կանգնեցրինք մեր ատոմակայանը, հատեցինք ծառերը, սկսվեց այդ ծառերի հատել, որտեղ մարդիկ պետք է կարողանան, մենք պետք է գործում, պարոն։ Եվ այս հիմա բոլորը այդ ծառերը չեն տնկում, այդ ծառերը չեն, դրանց փոխարեն կառուցվում են բնակելի շենքեր։ Եվ կանաչը պարտադիր է, կանաչը ու ջուրը 60-ական թվականներին, որ սկսվեց ջրի մակերեսների, այդպես նենք արհեստական, այստեղ ոնց են կոչում, ջրավազանները արհեստական, այս Մոսկովյանի վրա, գիտեք որ նախագիծ կար այդտեղ, այդ բոլորը կան մարդիկ, առանց ճակետները բացելու, փակագծերը բացելու, կան մարդիկ, որոնք որ գտնում են, որ դա դատարկ տարածքն է, որ պետք է կառուցել, եւ այդտեղից փող, դրա վրա փող աշխատել, այս ջրավազանի տեղը, բոլորը ասած տեղերը, այսինքն այն ինչ որ բերում էր, բացի նրանից, որ առողջություն էր բերում, նաև ազատության գաղափար էր բերում, եւ բերում էր միասնության գաղափար, երևանցիները իրար հանդիպում էին այդտեղ, երևանցիները այսօր իրար չեն հանդիպում, որտեղ դուք որ կաֆեում եք, հարյուրավոր մարդիկ են այդ կաֆեում, բայց երկուսով, չորս հոգով, երեքով, բայց մյուսը արդեն օտար է քեզ համար։ Հանրային տարածքները կարևոր են շատ։ Ուզում էի ասել, հանրային այգիները, ինչու այսքան քչացան, բոլոր այգիները սեփականաշնորվեցին կարծես թե։ Ես հասկանում եմ, որ դրա համար գումարներ են պետք, որպեսզի դա պահպանել, ոչ ոք բիզնեսը դժվար, բայց բիզնեսը պետք է ծանրաբեռնվի դրանով, ենթադրենք դուք որ բիզնեսին ինչ-որ մի թույլտվություն եք տալիս, որը շահավետ է, օրինակ համաշխարհային առևտրի կենտրոն կառուցել, հա, նախ պիտի կառուցել այնպես, որ չոչնչացնել կոնդը, որը պատմական արժեք ունի, այդ մեկ։ Երկրորդը, եթե դուք դա կառուցում եք, դրա փոխարեն ասում եք, որ դու դրա փոխարեն կամ կառուցում ես մի մեծ ավտոկայան, ստորգետնա, կամ մի այգի
վերցնում ես ու տարիներ շարունակ ապահովում ես դրան։ Այո, կենսունակությունը այս բոլորը ու այլ կերպ չի, քաղաքը պետք է ունենա իր ծրագրերը, որը որ միջոցներ գտնի իրականացնելու համար։ Ինքը այդքան պարզ է, Երևանը այդպիսի հարուստ քաղաք չի, որ նա այնքան եկամուտ ունենա եւ կարողանա բոլորը այս ասել։ Եվ այս եկամուտի պատճառը, այսօր Երևանը ունի մի ծրագիր, որ այնի բազմից դրա մասին ասելու խոսել եմ, սա բիզնես ծրագիր է, բիզնես ծրագիր։ Մենք ունենք ազգային ծրագիր Թամանյանի, մայրը քաղաք ստեղծելու, վերակենդանացնելու ազգը, մենք ունենք տոտալիտար Ստալինյան քաղաքի պրոսպեկտը կառուցել, գնալ դեպի Ստալինի արձանը, սա կայսրության, ուրեմն մի անկյուններից մեկը եւս պետք է ենթարկվեր այդ ամբողջ գաղափարին, որը այնուամենայնիվ այդ մարդիկ փնտրում էին ճանապարհներ դրա մեջ էլ ստեղծել ինչ որ հայկական ինչ որ մի բան։ Մենք հետո ունեցանք այն կարճ ժամանակաշրջանը, զնհալի, երբ որ ամբողջը շունչ առանք եւ կանաչապատվեց եւ ջրի մակերեսնա, տեսեք, այստեղից սկսած առաջինը էս Կարապիլիչն էր, Սևանին նման։ Հետո էս մյուսն էր Մոսկովյան Երևան, գնաց մինչև հասավ այդ 2750 ֆանտանները, հրապարակի միջով գնաց հասավ թատրոնի մոտ Ծունդուկյանի, որ ամբողջ էլի կանաչ, ջուր, Աբովյան փողոցներ կանաչապատված եւ փոքրիկ փոքրիկ էսպես գեղեցիկ ջրի մակերեսներ էին ստեղծված։ Ջուրը, հով, կանաչ, այսինքն ազատություն, որը մարդը իրեն ազատ պետք է զգար։ Ոչ ազատ երկրում մենք պետք է ձգտում էինք մեզ ազատ զգալ։ Իսկ այսօր մենք սա փակում ենք, այսօր ես մի գալիս էի ինտերվյու, փոքր ինտերվյու կար Գուրգեն Մուշեղյանի վերաբերող, ինձ ասեցին Սողակաձե զբոսայգում, Շատրվանի մոտ, ասես եկեք այս կողմից անցնենք, որտեվ այսպես գիտեմ ճանապարհը, այս բուլվարի մեջ, ու հասկանալի էր, որ հակառակ կողմից արդեն դու չես գա, որտեվ այս մարդը, որը որ մի փոքրիկ այնտեղ սրճարան ունի, արդեն պատա դրել է դա, նա իրեն պաշտպանում է, որտեվ այնտեղ ունեցվածք ունի, բան ունի, նա արդեն սա որոշել պաշտպանի, նա սա նորմա է դարձել Երևանի համար, այսինքն բիզնեսը թելադրում է, թե ոնց զարգանա քաղաքը, քաղաքը պետք է թելադրի բիզնեսին, թե ոնց ինչ կարողանա անի, ինչ կարողանա չանի, ինչ չի կարող ավելի շուտ անի, եւ ինչը պետք է արվի, որ դա ի նպաստ քաղաքին լինի, ոչ թե բիզ, առաջին հերթին ի նպաստ քաղաքին, բիզնեսի գործունեությունը եւս պետք է չէ լինի ի նպաստ, առանց բիզնեսի մենք ոնց կապրենք, տնտեսությունը, ուզում ես սովետական տնտեսություն լիներ, ուզում ես ոչ սովետական տնտեսությունը, առանց դրա չի լինում, առանց տնտեսության չի ստացվի։ Ատոմակայան որ չունենանք, չենք կարող ես այդ լարել ես մեր հեռախոսը, բայց պետք է ծառայեցվի առաջին հերթին ազգայինին, հայ հերթի մեր գաղափարներին, ազգային մեր նպատակներին, մեր մարդկանց պետք է ծերունդը դաստիարակվի, ոչ թե երբ որ նա տեսնում է, որ քաղաքի կենտրոնի մի մասը հակված է, նա հասկանում է, որ սա է նորմա, որ կարելի է վերցնել մի հատված, դարձնել իմը, որը իմը չի, եւ ես կօգտագործեմ դա, ու դա կբերի ինձ հնարավորություն իմ ընտանիքը պահելու։ Դա սխալ գաղափարախոսություն։ Շնորհակալ եմ պարոն Բալյան զրույցի համար։ Շնորհակալ եմ ես, որ հրավիրեցիք, եւ մենք զրուցեցինք կարևոր շատ հարցերի շուրջ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարն էր, Ֆակտոր TV-ի եթերում կհանդիպենք։